Պատուի ավոստերի պաշտպանի, պաշտպանով ընտրվելու համար տեղնոցության շրջանակներում թույլ տվեք ներկայացնել այն հիմնական հայեցակարգային դրույթները, որ պատկերացնում եմ, ինչպես նաև ներկայացնելով աշխատանքային փորձս ու գիտելիքները, փորձեմ ներկայացնել, թե ինչպես եմ պատկերացնում պաշտպանի գործունեությունը մեր երկրում։ Նախ, անմիջապես ուզում եմ արձանագրել, որ մարդու իրավունքների պաշտպանությունն ընդհանրապես բարձր առաքելությունը չափազանց կարևոր նշանակություն ունի երկրի զարգացման տեսանկյունից և ամենակարևոր և զգայուն ոլորտներից է։ Մարդու իրավունքների պաշտպանն ինքը այս տեսանկյունից ունի չափազանց կարևոր դերակատարություն։ Եվ պատահական չէ այսօր էլ քննարկվեց մարդու իրավունքների պաշտպանի գործունեության կարևորագույն երկու ուղղություն գոյությունը։ Առաջինը իհարկե անհատական բողոքների քննարկումն է և քննարկումների արդյունքում կոնկրետ հարցերի լուծումները առաջարկել, և երկրորդ, որ վերջին ժամանակներս չափազանց զարգացում է ստացել, դա կանխարգելիչ գործունեությունն է։ Կանխարգելիչ գործունեությունը հատկապես պետք է իրականացվի և իրացվում է նաև ամբողջ աշխարհում մոնիտորինգային այցելությունների միջոցով, այդ ընթացքում վերհանված խնդիրները ներկայացնելու և համակարգային փոփոխություններ առաջարկելու միջոցով։ Ընդ որում, առաջին հայացքից ընդհանրացման տարբեր աստիճաններ ունեցող այս երկու ուղղությունները պետք է անկասկած վերացնել իրար։ Եվ մարդու իրավունքների պաշտպան իր գործունեության ընթացքում պետք է առաջնորդվի հենց այդ սկզբունքով միմյանց լրացնելու։ Եվ ուզում եմ չափազանց կարևորել մարդու իրավունքների պաշտպանի գործունեության սկզբունքները։ Դրանք նախ եւ առաջ պետք է հիմնված լինեն անաչառության, բացարձակ անաչառության պայմաններում իրավապաշտպան գործունեության, ինչպես նաև բացարձակ հավասարության սկզբունքների վրա։ Այս առումով իհարկե չի ենթադրվում, որ առանձին հասարակության առանձին խմբերի համար մարդու իրավունքների պաշտպանը չպետք է հատուկ ուշադրություն դարձնի։ Մասնավորապես խոսքը վերաբերում է օրինակ հարստականների իրավունքների պաշտպանության, օրինակ ապաստան հայցողների իրավունքների պաշտպանությանը կամ զինծառայողների իրավունքների պաշտպանությանը և իհարկե փակ հաստատություններում գտնվող անձանց շահերի պաշտպանությանը։ Չափազանց կարևորում է մասնագիտական մոտեցումը յուրաքանչյուր հարցի հետ կապված։